Ողջույն, հարգելի հեռուստադիտողներ։ Բարի երեկո, եթերում պրեսկենտրոնն է։ Այսօրվա քննարկումը կարելի է անվանել Սոչիից դեպի Բրյուսել։ Մենք գիտենք, որ ամսի 26-ին տեղի ունեցավ երկկողմ հանդիպում Հայաստանի, Ռուսաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների ֆորմատով։ Սակայն այդ հանդիպման ընթացքում ստորագրվեց մի հայտարություն, որը ըստ էության ոչ մի նոր բան չասեց։ Ոչ գերիների մասին, ոչ Արցախի հանրապետության կարգավիճակի մասին, ոչ Հայաստանի հանրապետության օկուպացված տարածքների մասին։ Տեղը մենք տեսանք մի հայտարություն, որը պարզապես վերահաստատեց այն, ինչ մենք արդեն գիտեինք։ Այսօր մեր հյուրերի հետ միասին փորձելու են քննարկել միջազգային հարթակներում Հայաստանի նոր դիրքորոշումն ու կեցվածքը, Արցախյան խնդրի նոր տեսլականն ու գործիքակազմը։ Իսկ ինչ այդ դիտենք տեսանյութը։ Աշնան ավարտին 4 օրեր մնացել Փաշինյանը Սոչի մեկնեց Հայաստան-Ռուսաստան-Ադրբեջան երկրների ղեկավարներն այս տարվա մեջ երկրորդ անգամ էին հանդիպում։ Պատերազմից հետո ռուս խաղապահների պատասխանատվության գոտում լուրջ միջադեպեր չեն եղել, հայտարարել է Ալիևը։ Պուտինն էլ ամենամեծ ձեռքբերումներից է համարել այն, որ տարածաշրջանում լայնածավալ ռազմական գործողություններ տեղի չեն ունենում։ Ցավոք դեռևս ոչ բոլոր հարցերն են լուծված, գիտեմ նաև սահմանին տեղի ունեցած միջադեպերի մասին, ողբերգական միջադեպերի, երբ երկու կողմերից մարդիկ են զոհվում, վիրավորվում, այդ ամենը մեր կողմից հատուկ ուշադրության պետք է արժանանա։ Ալիևը վերահաստատել է դելիմիտացիայի գործընթացը սկսելու եւ Երևանի հետ խաղաղության պայմանագիր կնքելու Բաքվի դիրքորոշումը, առաջ քաշելով նախապայմաններ։ Ճանաչել միմյանց տարածքային ամբողջականությունը եւ ինքնիշխանությունը եւ ապագայում սովորել կրկին ապրել ինչպես հարևաններ։ Ակնհայտ է, որ Ռուսաստանն ու ռուս խաղապահներն առանցքային դերակատարություն ունեն Լեռնային Ղարաբաղում խաղաղության եւ տարածաշրջանում իրավիճակի կայունացման հարցում, ասել է Փաշինյանը։ Նրա խոսքով իրավիճակն այնքան կայուն չէ, որքան կցանկանայինք։ 2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո երկու կողմից զոհվել է մի քանի տասնյակ մարդ։ Միջադեպեր լինում են եւ Լեռնային Ղարաբաղում, իսկ այս տարվա մայիսի 12-ից փաստացի ճգնաժամային իրավիճակ է նաեւ հայ-ադրբեջանական սահմանին։ Եվ մեր գնահատականն այն է, որ Ադրբեջանի զորքերը ներխուժել են Հայաստանի ինքնիշխան տարածք։ Փաշինյանը հայտարարել է, համաձայն չէ Ադրբեջանի նախագահի այն ձևակերպմանը, որ 2020 թվականի նոյեմբերի 9-ի երակոմ հայտարարության բոլոր կետերը բացառությամբ տարածաշրջանի ապաշրջափակումից կատարված են։ Существует ещё и проблема заложников и других удерживаемых лиц военнопленных։ Կա նաև ռազմագերիների, պատանդների եւ այլ պահվող անձանց հարցը։ Դա շատ կարևոր հումանիտար հարց է եւ ես ուզում եմ ասել, որ մենք այսօր հավաքվել ենք ոչ նրա համար, որպեսզի միայն հնչեցնենք խնդիրները, այլ նաև խոսենք եւ քննարկենք այն խնդիրները, որոնք կան։ Հայաստանը պատրաստ է սկսել սահմանի դելիմիտացիա եւ դեմարկացիայի գործընթացը։ Պուտին, Փաշինյան, Ալիև դրոնփակ հանդիպումը տևեց 3 ժամ, դրանից հետո սկսվել էր Հայաստանի եւ Ռուսաստանի ղեկավարների առանձնազրույցը։ Սոչիի բանակցության արդյունքով ընդունվել է հայտարարություն, ձեռք է բերվել 3 պայմանավորվածություն։ Միջև տարեվերջ ստեղծել սահմանագծման եւ սահմանազատման մեխանիզմներ, առաջընթաց գրանցել հումանիտար զգայուն հարցերի շուրջ ու տնտեսական կապեր զարգացնել։ Երկրորդ երակոմ հանդիպման արդյունքում Ալիևը հայտարարել է Երևանի հետ երկարամյա դիմակայության էջը շրջելու Բաքվի մտադրության, Փաշինյանն էլ խաղաղ զարգացման դարաշրջանի մասին։ Երակոմ հանդիպումը դեռ նոյեմբերի 9-ին պիտի տեղի ունենար հրահար եղանակով։ Չկայացավ, դրան նպաստեց մեր հասարակության ցասումը։ Մի քանի օրից Փաշինյանն ու Ալիևը կհանդիպեն նաև Բրյուսելում, այս անգամ Եվրոպական խորհրդի նախագահի առաջարկով։ Քաղաքական վերլուծաբան Վիգեն Հակոբյան։ Պատմական գիտությունների դոկտոր պրոֆեսոր, թուրքագետ Ռուբեն Մելքոնյան։ Մեդիա փորձագետ Նաիրի Հովիկյան։ Քաղաքական վերլուծաբան Արմեն Բաղդասարյան։ Հարգելի հյուրեր, շնորհակալություն մեզ հյուրընկալելու համար։ Պարոն Հակոբյան, թերևս առաջին հարցը ձեզ, տեսեք, Սոչիում տեղի ունեցավ մի հանդիպում, որը ըստ հանդիպման, հայտարարության բովանդակության կարծես թե ոչ մի նոր բան մեզ չհայտնեց։ Դրա այդ մեկտեղ մենք գիտենք, որ Բրյուսելում է ամսի դեկտեմբերի 15-ին լինելու հանդիպում եւ կխնդրեմ ձեր կարծիքը։ Ինչի համար հանդիպեցին Սոչիում, ինչ է իրականումս ձեզ քննարկվել Սոչիում եւ ինչ սպասել Բրյուսելից։ Խնդրեմ։ Տեսեք, ընդհանրապես այն, ինչ կատարվեց Սոչիում, դա հերթական փուլն էր, որը որ պետք է
հերթական անգամ շեշտեր, որ այն պայմանավորվածությունները, որ ձեռք բերվեցին անցյալ տարվա նոյեմբերի 9-ին եւ այս տարվա հունվարի 11-ին, դրանք անշրջելի են, այսինքն այն ինչ ստորագրվել է, այն ինչ որ այն ինչի մասին համաձայնացրել են կողմերը եւ ըստ էության արդեն իսկ մասամբ սկսել են իրագործել, դա այնպիսի մի process է, որից այլևս աչ կամ ձախ շեղվելու հնարավորություններ համենայն դեպս կողմերը առանձնապես չունեն։ Եվ կարծում եմ, որ երբ ասում ենք, որ հայտարարությունը, որ ընդունվեց, գիտեք, իր կարգավիճակով ամենացածր կարգավիճակի հայտարարություններից էր, մամուլի համար հայտարարություններ, դա այն հայտարարությունը, որ ընդունվեց, դա ընդհանրապես նորից եմ ասում, վերահաստատում էր այն ինչի մասին այս մեկ տարի առաջ պայմանավորվել էին կողմերը, ավելի մանրամասը ինչ-որ դետալներով հարստացրել էին հունվարի 11-ին եւ այլ եւ այլը։ Եվ ամենագլխավոր խնդիրը, որ փորձում էին լուծել, դա կա հայտարարության մեջ, այսինքն այն ինչ հաստատվել է հայտարարության մեջ, դա չի պարունակում փաստացիորեն հայկական օրակարգը, որովհետեւ նույնիսկ եթե մենք մենք անդրադառնանք Փաշինյանի հրապարակային հնչեցված գնահատականներին, այն ինչ որ տեսախցիկներից առաջ, հա, հանդիպման սկզբում ասվեց, հիշում եք, Փաշինյանը ժամանձայնվեց Ալիևի հետ, որ ոչ բոլոր կետերն են իրականացվել, բացի կոմունիկացիաների ապաշրջափակումից կա նաև, այսպես ասած, գերիների եւ բռնի պահվող անձանց հարցը, Արցախի կարգավիճակի հարցը եւ այլը եւ այլը, այսինքն ֆորմալ առումով դա պետք է որ լիներ Հայաստանի պաշտոնական օրակարգը, որով Հայաստանի ղեկավարը գնացել է Սոչի, որպեսզի այդ հարցերը լուծի, բայց մենք փաստաթղթում դա չտեսանք, սա նշանակում է, որ հիմնականում այդ հայտարարությունները մեր ներքին լսարանի համար էր։ Իրականում դա ներքին լսարանի համար էր, բայց ֆիքսվեց հիմնականում ադրբեջանական, թուրքական եւ կարծում եմ նաեւ բնականաբար նաեւ ռուսական օրակարգը։ Սա է, ես կարծում եմ, ամենահիմնական խնդիրը, որ լուծվեց Սոչիում, այսինքն Հայաստանը պետք է կատարի բոլոր իր պարտավորությունները, որը որ վերցրել է իր վրա, բայց որևէ խոսք չկա այն օրակարգի մասին, որը որ գոնե ֆորմալ առումով հրապարակայինորեն հետաքրքրում է Հայաստանին։ Շնորհակալություն։ Հասկանալի է, շնորհակալություն, պարոն Մևքոնյան։ Դուք եւս պիտի խնդրենք անդրադառնալ այս հարցին եւ նաեւ նշեք, ինչ ակնկալ է այս դեպքում, հա, դեկտեմբերի 15-ի Բրյուսելյան այցից, եւ դուք եւս համաձայն եք, որ փաստորեն հայտարարության մեջ հայկական օրակարգը, հա, այսպես ասենք, բացակայեց։ Միանշանակ ես կարծում եմ, որ այս հայտարարության մեջ կար նորություն, բայց չակերտավոր նորություն, բացասական նորություն, այսինքն եթե մենք վերցնում ենք հայ-ադրբեջանական նախորդ բոլոր հանդիպումները, նախորդ տասնամյակների, նախկինների օրոքարված հանդիպումները, ապա այդ հանդիպումները եւ օրակարգը եւ հայտարարությունները առնվազն խոսում էին Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման իրավունքի մասին, կոնֆլիկտի լուծման մասին։ Իսկ այս հանդիպման ժամանակ կարծես բուն խնդիրը այլևս չկա, Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման իրավունքի հարցը չկա եւ խոսվում էր լիովին այլ խնդիրներ։ Միակ զիջումը, այսպես էլի չակերտավոր, որ ես տեսա այդ փաստաթղթում Ադրբեջանի կողմից, դա այն էր, որ կար Լեռնային Ղարաբաղ ձևակերպումը։ Ցավոք սրտի մենք հիմա պետք է փաստորեն ուրախանանք այսպիսի մեծ չակերտավոր մեծ ձեռքբերումներով, ինչու, որովհետև գիտեք, Ալիևը հայտարարում է, որ այլևս պետք չի կիրառել Լեռնային Ղարաբաղ եզրույթը, չկա այդպիսի ադմինիստրատիվ միավոր, եւ այդ հայտարարության մեջ, եթե չեմ սխալվում, հենց այդ ձևակերպումներ, երևի թե դա էր այն ամենամեծ զիջումը, որ Ադրբեջանը համաձայնվել է անել, այն էլ երևի թե ընդունելով այն, որ այդ խնդիրը քաղաքագիտության մեջ կոչվում է Լեռնային Ղարաբաղի կոնֆլիկտ, այլ ոչ թե։ Եվ քանի որ մեր ստարտային պայմաններն են թույլ, ուրեմն հանդիպման գնալուց առաջ,
մեր դիմադրողականությունն է թույլ, մեր մոտեցումներն են ընդհանրապես թույլ, ընդ որում ոչ միայն իշխանությունների, այլև այդ արատավոր պարտվողական մոտեցումները նրանք տարածում են նաև հասարակության մեջ, որը մենք տեսնում ենք բավական տգետ ձևակերպումներ, Ղարաբաղը տանք հանգիստ ապրենք, հիմա Սյունիքում ճանապարհ տանք հանգիստ ապրենք, վերջում երևի իսլամ ընդունենք հանգիստ ապրենք։ Չի ասեմ ձեզ ավելի, նույնիսկ խոսեցում եմ Սյունիքը տան հանգիստ ապրենք, չգիտեմ, հա, հետո կարող է Երևանի Սայատնովա փողոցը տանք հանգիստ ապրենք։ Այո, եւ քանի որ այս ոճով է բանակցությունները, ինչքան էլ որ իշխանամետ ֆեյքային տարբեր զանգվածներ այդ Փաշինյանի սաստող հայացքով նկարն էին տարածում, որ իբրև թե նայում էր Ալիևին սաստող հայացքով, միևնույնն է, փաստը մնում է փաստ, որ հայկական կամ արցախահայության շահերի, այսպես, որևէ խնդիր այս հայտարարության մեջ չկա, եւ այս նույն ուղին էլ տանելու է դեպի Բրյուսել, այսինքն ակնհայտ է խաղի կանոնները, եւ չեմ կարծում, որ Բրյուսելում լինելու են էական փոփոխություններ իշխան Հայաստանի։ Տեսեք, պարոն Մաքոնյան, ներողություն, ես մի հարցադրում անեմ, շատ փորձագետներ ասում են, որ պետք է ընդունենք, որ պարտվել ենք, եւ հա, պարտված իշխանությունները այս պահին այլ բան չեն կարողանել, գուցե սա մարտավարություն է։ Այս հարցում ինչ կասեք, եւ եթե դուք օրինակ գտնում եք, որ նաեւ նույնը շարունակվելու է, ձեզ համար արդեն տեսանելի է դեկտեմբերին Բրյուսելում, հա, դեկտեմբերի 15-ին, այդ դեպքում ինչ պիտի անեն, որ չեն անում ըստ ձեզ։ Երկու բան կարող եմ ասել, ինչ պետք է անեին։ Նախ իրենք պետք է հեռանային քաղաքական կյանքից։ Ինչու? Որովհետև պատմության օրինաչափությունը ասում է, որ պարտված իշխանությունը հետագայում էլ չի կարողանալու այդ ազգի եւ պետության շահերը հավուր պատշաճի ներկայացնել, որովհետև որովհետև բանակցությունները պատերազմի շարունակությունն են։ Եթե դու պատերազմում պարտվել ես, գնում ես պատերազմի երկրորդ ռաունդը բանակցությունների, էլի պարտված, ուրեմն դու չես կարողանալու որևէ հաջողություն հասնել։ Եվ ամենամեծ մենք դատապարտված ենք հիմա անհաջողության միանշանակ ամենամեծ չարիքը, որ այս իշխանությունը արեց ոչ միայն պարտությունը, այլև այն, որ կարճած մնաց աթոռներից մասնակցեց ընտրությունների, ուրեմն 680 000 անձել որոշեց, որ այս պետությունը պետք է գնա պարտության ճանապարհով, կործանման ճանապարհով, ձայն տվեց նրանց, եւ այսպես այս տխուր դեժավյուն, եթե կարելի ասել, պարտության անդդ շարունակվեց։ Եվ եթե ուղղակի հասկանալ լեզով ասենք, այս իշխանության հիմնական մեղքերից մեկը այն է, որ պետք է հասկանային, որ պետական շահը թելադրում է, որ իրենք հեռանան պետության ղեկից, չմասնակցեն ընտրությունների, որովհետև դա բերելու էր այսպիսի հետևանքներ։ Եվ երկրորդը իմ դիտարկումը, թե ինչ կարող են անել, դեսեք պարտությունն էլ կարելի է արժանապատիվ ընդունել։ Եթե չեմ սխալվում, ֆրանսիական արքա Ֆրանցիսկ առաջինը պարտությունից գերի ընկնելուց հետո հայտնի մի նամակ ունի, որ ասում է, ամեն ինչ կորցրել ենք բացի պատվից։ Հիմա այս պարագայում մենք պատիվն ենք փորձում կորցնել, մենք չէ, իշխանությունները, այսինքն կարելի է գնալ արժանապատվությունը չզիջելու, արժանապատվությունը պահելու ճանապարհով, բայց դա էլ մենք չենք։ Դժվարը չհամաձայն եմ ձեզ հետ, պան Հովիկյան, դուք լսեցիք ձեր գործընկերների, մեր գործընկերների կարծիքները, որոնց հետ շատ դժվարը չհամաձայնվել։ Սակայն, դրա այդ մեկտեղ հենց ձեզ ուզում եմ մի հարց ուղղել։ Տեսեք, շատ էր խոսվում, որ ամսի 26-ին Սոչիում, իսկ հիմա խոսում են, որ ամսի 15-ին Բրյուսելում ինչ-որ մահաբեր փաստաթուղթ է ստորագրվելու, որը կարծես թե այդ փաստաթուղթը ամբողջ, հա, երկրի համար, մեզ բոլորիս համար ինչ-որ տենց մահապատժի կործանարար, այո, մահապատժի ինչ-որ թուղթ է, եւ այլն, բայց արի ուտես, որ թուղթ չստորագրվեց։ Սակայն ըստիս այդ թղթի թեման, որը գծվել էր, չէ՞, տեղեկատվական դաշտ, ինքն էլ որոշակի մանիպուլյատիվ բնույթ էր կրում, որովհետև եկեք ժողովրդական լեզվով ասած, ծուռը նստենք, դուզը խոսանք։ Իշխանություններին բնա ոչ մի փաստաթուղթ պետք չի, որ օրինակ իրանք ընդունեն, որ Գորիս, Կապան, օկուպացված այդ ճանապարհի հատվածը, որը օկուպացված է, իշխանությունները ընդունում են, ասում են, գիտեք ինչ կա, ոչ օկուպացված չէ, Ադրբեջանի տարածք է։ Երբ որ հարց ես տալի, ի՞նչ փաստաթղթերի հիման վրա, կամ ինչու եք դուք որոշել, որ դա Ադրբեջանի տարածք է, դու պատասխան պարզապես չես լսում, բացի նրանից, որ իրենք միլիմետր առ միլիմետր գիտեն Հայաստանի Հանրապետության տարածքը որն է։ Դե լավ,
իրենք միլիմետր գիտեն, բացարի ուտես, որ քառակուսի կիլոմետրներով Հայաստանի Հանրապետության տարածք է օկուպացվում եւ լեգիտիմացվում։ Սա է շատ կարեւոր։ Սենց մի հարց, այս պայմաններում, եթե չեմ սխալվում, բանախոսները արդեն ընդգծեցին, որ խոսքը գնում է միայն եւ միայն դելիմիտացիայի եւ դեմարկացիայի շուրջ, ինչ որ մի գործընթաց, հա, պետք է հանձնաժողով ստեղծվի, ինչ որ գործընթացներ սկսեն։ Նորմալ է այս պայմաններում դելիմիտացիա անցկացնել, թե ոչ։ Շնորհակալություն։ Տեսեք, սահմանագծում եւ սահմանազատումը մեր երկրի համար այս պայմաններում լինի թե վաղվա պայմաններում, աղետաբեր է լինելու բոլոր դեպքերում։ Ինչու, որովհետև մեր պատմաբանները դա կփաստեն, Հայաստանի եւ Ադրբեջանի միջև որպես այդպիսին սահմանագծում երևույթը կամ սահմանանշում երևույթը 1918 թվականից հետո, երբ Ադրբեջան պետություն լույս աշխարհ եկավ, դրանից հետո այլևս չի եղել։ Այսինքն այն տարածքները, որոնք խորհրդային միության տարիների ընտրվել են Ադրբեջանին մեզնից, դա ոչ միայն Արցախը որպես այդպիսին, այսինքն մեր պատկերացրած Լղիմը եւ Նախիջևանն է, այլև նույն Քարվաճառը, Քաշաթաղը, ավելի հարավ Կովսական եւ այլն։ Դրանք բոլորը միջազգային իրավական նորմի տեսանկյունից պատկանում են Հայաստանի Հանրապետությանը։ Հայերեք, պետք է մի անգամից կարճաց, որ նորմի։ 1918 թվականին Հայաստանի եւ Ադրբեջանի անկախության երկու երկրները անկախություն են ձեռք բերել եւ յուրաքանչյուրը ունեցել է իր սահմանագծումը եւ սահմանանշումը, որտեղ է սկսվում եւ ավարտվում Հայաստանի սահմանը եւ Ադրբեջանի սահմանը։ Ադրբեջանը 1990 թվականի խորհրդային միության փլուզումից հետո իր նույնիսկ սահմանադրության մեջ անկախության հռչակագրումել է նշված, որ Ադրբեջանը տեր է կանգնում 1918 թվականի ադրբեջանական հանրապետության սահմաններին։ Իրավահաջորդ համարվում է այդ ժամանակվա։ Այսինքն նույնիսկ Ադրբեջանն է իր անկախության հռչակագրով ընդունում, որ Արցախ, Նախիջևան եւ մյուս տարածքները իրենը չեն։ Եվ այսօր մենք Հայաստանի Հանրապետության ապազգային թուրքահպատակ իշխանությունները փաստացի գնում են Ալիևի գծած ճանապարհով այն առումով, որ միջազգային իրավական նորմ են սարքում Քարվաճառ, Քաշաթաղ, Արցախ, Նախիջևան այդ բոլորը Ադրբեջանին իրավական տեսանկյունով տալը։ Սա է խնդիրը։ Ես համաձայն եմ պարոն Մելքոնյանի հետ, որ նշեց պետք է պարտվելուց հետո պատիվ ունենալ, բայց կներեք էլի, այսինքն պետք է պատվով, բայց պետք է այդ մարդիկ պատիվ ու արժանապատվություն գիտակցեն ինչ է, որ մի հատ էլ դա կարողանան ցույց տալ։ Հետևաբար մենք գործ ունենք այս դեպքում մի իշխանության հետ, ով ազգային հայկական ինքնության կրող չէ, եւ սպասել, որ այս իշխանությունը կարող է մեր երկրի համար որևէ դրական բան անել, դա երևակայության ժանրից է։ Մենք շարունակելու ենք պարտվել եւ պատերազմում եւ դիվանագիտության մեջ բոլոր տեղերում, քանի դեռ Փաշինյանական ռեժիմը իշխանության ղեկին է։ Պարոն Հովսեփյան, հասկանալի է այդ թեզը, շատ փորձագետներ են այդ մասին խոսել, բայց հիմա ինչպես պարոն Մելքոնյանը, հա, մեջ բերեց վերջին ընտրությունների արդյունքները, Հայաստանի ժողովուրդը ընտրել է այս իշխանությունների, հիմա մենք ինչ մեսիջ ենք տալիս մեզ դիտող մեր հայրենակիցներին, երբ ասում ենք մենք շարունակելու ենք պարտվել, ինչ մեսիջ ենք մենք յուրաքանչյուրս ուղում այս պահին սահմանին կանգնած զինվորին, երբ ասում ենք քանի դեռ այս իշխանություններ են, մենք շարունակելու ենք պարտվել, մենք սրա մասին մտածում ենք։ Ես ձեզ հետ համամիտ չեմ, որովհետև նախ 680,000 մարդ չի քվեարկել Նիկոլ Փաշինյանի օգտին, 680,000 քվեների լավագույն դեպքում 50%-ն է, որ նրա հետևորդ է, մնացածը եղել են վարչական լծակների կիրառում, եղել են ընտրակաշարք, ամենատարբեր նույն ընդդիմությունը բազմիցս ներկայացնում է բազմաթիվ փաստեր, երևույթներ։ Ես կարող եմ մի քանի օրինակ նշել, որ մի քանի մարզերում հստակ 200 հազարական դրամներ են սոցիալական ապահովության անվան տակ բաժանվել մարդկանց, իբրև թե պետությունը փող է տալիս մարդկանց անապահովներին։ Ինչ տարբերություն տանում են մարդուն 10,000 դրամ փող են տալիս, ասում են կընտրես այսինչ կուսակցությանը, դիցուք ինչպես մինչև 2018 թվականը այսպես այս իշխանությունը դրա վրա եկավ, չէ՞, հանրապետականները կաշառք են տալիս
եւ դրա համար ինչ տարբերություն տանում են։ Հասկանալի է, եկեք ընտրություններից ներքաղաքական է, հա, իրավիճակից մի պահ դուրս գանք։ Հիմա փորձենք հասկանալ ինչ անել այս պահին, հա, այլ առաջիկայում դեկտեմբերի 15-ն է։ Փորձագետները արդեն իսկ ձեր գործընկերները ասացին, որ կարծես թե, հա, Սոչիում տեղի ունեցողը շարունակվելու է նաև այնտեղ։ Ինչ անել, որ հայկական օրակարգը եւս բերվի բանակցությունների սեղանին։ Մինչև դեկտեմբերի 15-ը կա նաև Մոսկվա, երբ Պուտինի հետ պայմանավորվեցին, որ Ալիևը եւ Փաշինյանը գնալու են նորից Ռուսաստան մինչեւ դեկտեմբերի 15-ը, կարծեմ եկող շաբաթվա մեջ հանդիպելու են։ Դուք ակնկալում եք, որ այնտեղ, հա, կլինի հայկական օրակարգ։ Չի լինելու հայկական օրակարգ։ Նիկոլ Փաշինյանը ինչ կապ ունի հայկական օրակարգի հետ, որ մի հատ էլ հայկական օրակարգ տանի։ Հա։ Պարոն Բաղդասարյան, ձեր տեսակետը հասկանալի է, էլ չենք ուզում կրկնվենք։ Կա արդեն իսկ մի հանդիպում, կա հայտարարություն, նախատեսվում է մի քանիսը եւս։ Ինչ անել էս իրավիճակում եւ կուզենայի առադառնալ պարոն Մելքոնյանի մի խոսքի մեջ մի հարցադրմանը եւս, տեսեք, իսկապես երբ վերլուծում ենք Նիկոլ Փաշինյանի, հա, վերջին ասուլիսը, այնտեղ մի քանի կարևոր հայտարարություններ եղավ։ Առաջինը, որ ժամանակին Հայաստանը արդեն իսկ ընդունել է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, եւ հետո կարծես թե իսկապես շատ էր խոսվում շեշտադրված ազգերի ինքնորոշման իրավունքի մասին։ Հիմա շատ փորձագետներ արդեն իսկ նշում են, որ մշակութային ավտոնոմիան Ադրբեջանի կազմում եւս ինքնորոշման իրավունք է։ Արդյոք այս իշխանությունները իսկապես համարում են, որ Արցախի հարցը այլևս Ադրբեջանի ներքին գործն է, թե այն մարտավարությունն է, որը որոշ փորձագետներ, այստեղ եւս պետք է համաձայնվենք, որ պնդում են, որ այս տարբերակում պարտված իշխանությունը չի կարող միանգամից այսպես առաջնահերթ հայտ ներկայացնել Արցախի լիարժեք անկախացման հարցը։ Խնդրեմ։ Փորձեմ հերթով պատասխանել, լավ։ Նախ պարտված իշխանությունը պիտի հեռանա, իրավունք չունի մնալ, որովհետև այս իշխանությունները 2.5 տարվա ընթացքում ցույց տվեցին, որ ոչ պատերազմ են կարողանում ղեկավարել, ոչ էլ խաղաղության դարաշրջան են կարողանում բացել։ Անկախ նրանից, թե ինչ ուղղությամբ կշարժվի երկիրը, իշխանությունները պիտի հեռանա, սա միանշանակ է։ Հաջորդը, դուք շատ ճիշտ հարց եք բարձրացնում, ասում եք մենք ինչ ուղերձ պիտի ընկնենք։ Առաջինը, մենք պիտի չխափենք մեր հասարակությանը հերթական անգամ։ Մենք պիտի մեր հասարակությանը սին հույսեր չտանք, թե իբր սահմանազատում, սահմանագծումը կարելի է իրականացնել, չգիտեմ, Տիգրան Մեծի սահմաններով, Սևրի դաշնագրով, չկա այդպիսի բան։ Կամ 18 թվականի սահմաններով։ Կամ 18 թվականի սահման, շատ լավ կլիներ, որ լիներ, բայց ես քաղաքական գործիչ չեմ։ Եվ ես հասարակությանը հաջողանալու խնդիր չունեմ։ Ես իմ արժեվ խնդիր եմ դնում, կարծում եմ իմ գործընկերները նույնպես, որ պիտի հասարակությանը ներկայացնել ճշմարտությունը, իրականությունը, որովհետև եթե հասարակությունը չգիտի իրականությունը, ճիշտ որոշումներ ընդունել չի կարող։ Պարոն Բաղդասարյան, այդ թվում նաև քաղաքական։ Խնդրեմ, ներկայացրեք իրականությունը եւ թող հասարակությունը իմանա իրականը։ Ես հենց դրանով էլ զբաղված եմ այս պահին, ուրեմն տեսեք, վերադառնանք Սոչիին։ Մենք խոսում ենք, չէ՞, ինչ որ ջղային հայացք, չգիտեմ, ինչ։ Ինչ է տեղի ունեցել իրականում Սոչիում։ Հանդիպել են 3 երկրների ղեկավարներ, 3 երկրներ, որոնցից որևէ մեկը մյուսին չի վստահում։ Հայաստանը վստահություն չկա Ռուսաստանի նկատմամբ, Ռուսաստանը վստահություն չկա Հայաստանի այս իշխանությունների նկատմամբ, Ռուսաստանի Ադրբեջանի միջև վստահություն չկա, ճիշտ է։ Հայ-ադրբեջանական մասին հարաբես չեմ խոսում, հասկանալի է, որ վստահություն չկա։ Երեք երկրներ, ամեն մեկը ունեն իրենց շահերը։ Այստեղ, տեսեք, Նիկոլ Փաշինյանը չէր գնացել Սոչի, որպեսզի Հայաստանի համար ինչ-որ հարց լուծի։ Նրանք կանչել էին Սոչի, որպեսզի Ռուսաստանը եւ Ադրբեջանը փաստաթղթավորեն այն ձեռքբերումները, որ ունեցել են 44-օրյա պատերազմի ընթացքում։ Այդ ցկումներն էլ են տարբեր։ Ռուսաստանը խնդիր ունի այստեղ ունենալ կառավարելի լարվածություն, հարատև, մշտական։ Բայց կառավարելի, որովհետև քանի դեռ այդ լարվածությունը կա, միշտ Ռուսաստանը այստեղ շատ լուրջ ներկայություն է ունենալու եւ շատ լուրջ ազդեցության լծակներ եւ Հայաստանի վրա եւ Ադրբեջանի վրա։ Միջանցքների հարցում նույնն է։ Պուտինը խոսեց տնտեսական միջանցքների մասին, այդպեսի ձևակերպում արեց, որ ես չգիտեմ, թե ինչ է նշանակում, եւ կարծում եմ Հայաստանի իշխանությունները պարտավոր են պարզաբանում տալ։
Համենայն դեպս ռուսական մամուլում պատտվում է այն պարզաբանումը, որ Պուտինը խոսացել է Լաչինի Միջանցքի մասին։ Ոչ, խոսքը տնտեսական, ես այո, տնտեսական, ինչ չեն դիտարկում Լաչինի ճանապարհը որպես ռազմա ինչ որ քաղաքական ճանապարհ։ Եթե դա այդպես է, շատ ավելի լավ, ես կոնկրետ եթե ես այդտեղ մտավախություն ունեմ։ Հիմա Ղարաբաղի, Արցախի հարցի վերաբերյալ, հա՞։ Ադրբեջանը շարունակում է պնդել, որ այդպիսի հարց այլևս գոյություն չունի։ Այդտեղ էլ նրանք իրենց ցանկությունն են բարձրացնում, իրականում այդպիսի հարց գոյություն ունի, եւ դա Ադրբեջանի ներքին հարցը չէ։ Դա միջազգային հարց է, խնդիրը շարունակվում է մնալ ՄԻԱՀԿ Մինսկի խմբի իրավասության ներքո, եւ հիմա մենք Ռուսաստանն է դա պնդում, որ այո, Արցախի հարցը լուծված չէ եւ նա մնում է միջազգային օրակարգում։ Ոչ մեն, Ադրբեջանից եւ Թուրքիայից բացի բոլորն են դա պնդում։ Բոլորն են դա պնդում։ Բոլորն են դա պնդում եւ փորձում են վերակենդանացնել այդ գործընթացը։ Մեր խնդիրը, որը պիտի լինի շատ կարեւոր է սա հասկանալը, մենք պիտի կարողանանք հայ-ադրբեջանական այդ դելիմիտացիա, դեմարկացիան իրականացնել ոչ այս պայմաններում բնականաբար, որովհետև Ադրբեջանը որպես ահաբեկչական պետություն միշտ փորձելու է ռազմագերիներին օգտագործել, չգիտեմ, 3 գերու կտակ, մի բարձունք մեզ տվեք, եւս 5-ին կտանք 2 կիլոմետր իսկում գնացեք, այսինքն այս պայմաններում դա անել չի կարելի։ Երկրորդ, պետք է հստակեցնել, թե ինչ սահմանների հիման վրա։ Եվ երրորդ, ամենակարևորը, մենք պիտի կարողանանք հայ-ադրբեջանական սահմանագազատման սահմանագծման խնդիրը տարանջատել Արցախի խնդրից, որովհետև Արցախի խնդիրը տարածքային պահանջ չէ Ադրբեջանի նկատմամբ։ Արցախի խնդիրը ինքնորոշման խնդիր է, միջազգայինորեն ճանաչված իրավունք, որով Արցախի ժողովուրդը իրավունք ունի ինքնորոշվել, ընդհուպ մինչև դուրս գալ Ադրբեջանի կազմից։ Հիմա սա իրատեսական է այս պահին, թե ոչ, այլ հարց է։ Այսինքն իշխանությունների ներկայիս շեշտադրումը այդ հարցում դուք բնականաբար, այսինքն պետք չի վախենալ դրանից, որ Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ճանաչելով դրանով խաչը քաշում Արցախի խնդրի վրա, ինչու, որովհետև նույն ԵԱՀԿ Մինսկի խմբի 3 համանախագահները ճանաչում են Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, բայց շարունակում են պնդել, որ Արցախի խնդիրը լուծված չէ եւ կա ինքնորոշման իրավունք։ Համոզված եմ, բանախոսները ձեզ հետ համաձայն չեն։ Ես էլ եմ ասում։ Այն, ինչ որ հիմա ասում են, ընդունված է այսօր այսպես այս ռազմահայրենասիրական տրենդը, ես շատ լավ կարող եմ օգտագործել այդ բառապաշարը եւ շատ գեղեցիկ ճարել ասել, բայց ես հասարակությանը սին հույսեր տալու այս վախանալիային չեմ ուզում մասնակցել։ Բայց ես համարում եմ, որ այսօրվա վիճակի պատճառներից մեկն էլ այն է, որ տարիներ շարունակ մեզ խափել են, մեզ ասել են, այդ Արցախի հարցը լուծված է եւ վերջ, հիշում եք։ Ասում են, մենք այդպեսի խնդիր չկա, այդ հարցը լուծված է։ Այո, այդպեսի հայտարարություն եղել է։ Ինչ եք ուզում, ուժն է ծնում իրավունք, դա էլ չէ մեր կարգախոսը։ Եվ հիմա ես չեմ ուզում շարունակել այդ նույնը անել։ Ես ուզում եմ, որպեսզի մեր հասարակությունը իմանա ճշմարտությունը, իմանա, թե ինչ ճանապարհով պիտի տանել երկիրը եւ իմանա, թե որ քաղաքական ուժին պիտի վստահի այդ ճանապարհով տանելը։ Ի սկզբանե աշկի առաջ ունենալու, որ այս իշխանություններին ամեն դեպքում վստահել չի կարելի այլևս։ Ներողություն։ Ճշմարտությունը հանրությունից չթաքցնելու առումով մի հարց առաջացավ։ Ընդհանրապես օրերս տեղեկատվություն տարածվեց, որ թշնամին իր զորքերը իշխանասարից հեռացնում է, բայց կարծես թե պաշտպանության նախարարությունը չհաստատեց այդ տեղեկությունը ու պաշտոնապես գոնե այսպես տեղեկատվական լռություն տիրեց։ Սա ինչ էր նշանակում։ Ես ես ուղղակի ասեմ, անցել է 3 օր եւ ոչ մի հայտի չի, նրանք զորքերը ետ են քաշել, թե չէ։ Բայց տեղեկատվությունը հանրության շրջանում լայն տարածում է գտել։ Դա սովորական մանիպուլյացիա է տեղեկատվական իշխանության կողմից, որը բազմիցս է իրականացնում։ Այդ նույնն է, որ Նիկոլը գնաց խոժոր հայացքով նայեց Ալիևին, բայց հետո չեն օրինակ ուշադրություն չեն դարձնում նրա վրա, որ այդ նույն Նիկոլ Փաշինյանը, երբ երեքով կանգնած մամուլի ասուլիս էին տալիս, փոքր երեխայի նման այսպես մռութը կախած, այսպես սա իդե բոդի լենգվիջի տեսանկյունից նեղացած, թուլացած մարդու պահվածք է, հա, եթե ուշադիր նայեք, կտեսնեք։ Այսինքն իշխանությունը ամենատարբեր կեղտոտ մանիպուլյացիա, տեղեկատվական մանիպուլյացիա է կիրառում մարդկանց վրա, փորձելով շեղել իրականությունից։ Շնորհակալություն։
բավականին վիճելի տեսանկյուններ, սա գնահատական չի, սա կարծիք է, խնդրում եմ ճիշտ ընկալենք, համոզված եմ, որ վանախոսները, կարծում եմ ավելի ճիշտ, ձեզ հետ համաձայն չեն, քանզի այո, ուժն է ծնում իրավունքը, այո, ուժն է ծնում իրավունքը, ուրիշ տարբերակ չկա, և այո, մենք ունենք բավականին լուրջ խնդիր, այստեղ ես ձեզ հետ համաձայն եմ, որ պետք է ասել ճշմարտություն, իսկ ճշմարտությունը հետևյալն է, տեսեք, երկու եզրույթ, Միջանցք ճանապարհ, Միջալոս պարոն Մելքոնյանը խոսեց Միջանցքի մասին, մենք ասեցինք Միջանցքներ, Միջանցք եւ այլն, Միջանցք չպետք է լինի, Միջանցքը չարիք է, ինչի հետ ես համաձայն եմ, այո, չպետք է լինի Միջանցք, բայց տեղը խոսում է հետեւյալ թեզը, ճանապարհը բարիք է, ճանապարհը լավ է, ճանապարհը մեզ փող կբերի, թուրքը կգա ու մեզ փող կտա այդ ճանապարհի համար, ժողովուրդ համաձայնվեք, թուրքը փոխվել է, ես են ասում, բայց արի ու տես, մենք բոլորս էլ շատ լավ հասկանում ենք, որ այն ճանապարհը, որի մասին խոսվում է, խոսքը Սյունիք, հա, այդ Սյունիքով ճանապարհը, որը կմիացնի Ադրբեջանը, իսկ այլ խոսքերով Կասպիսցովից են կոմ թուրքալեզու պետությունները, եւ Թուրքիան փաստացի կդառնա պորտալար, աբսուրդ է, պորտալար, որը այդ մեծ թուրան պրոյեկտը կիրականացնի, հիմա ինչ, Հայաստան այդ պորտալար, նա դառնալու թուրքերի համար, ձեզ պարոն Մելքոնյան հարցը։ Եթե թույլ տաք, ես մի քանի արագ դիտարկումներ անեմ, այո, ես իհարկե այն համոզմանն եմ, որ ուժն է ծնում իրավունք, մանավանդ արևելքում, արևելքում մենք տեսնում ենք, որ ես ձեր տեսակետը լիովին չեմ հերքում, բայց արևելքում մենք տեսնում ենք, որ խաղաղությամբ, ինչ-որ խնդրանքով եւ այլն չի ստացվում, շարունակում են հայ զինվորներին գերի վերցնել, պատերազմից մեկ տարի անցել է, էլի հայ զինվորը Հայաստանի Հանրապետությունում կանգնած գերի է ընկնում, իսկ նախկինում, երբ որ ուժը մեր կողմն էր, գիտեին, որ եթե հանկարծ մի հայ գերի տանեն, ապա 10 թուրք գերի, ադրբեջանցի գերի հաստատ կվերցնեն, սա է զսպող մեխանիզմը, արևելքում սա է հավասարակշռող մեխանիզմը, եւ եթե նայեք արևելյան շատ երկրներ, իրար հետ եթե խաղաղ գոյակցության մեջ են, ապա ունեն զսպող մեխանիզմներ, կամ իրենք իրենցով, կամ իրենք իրենց դաշնակիցներով, այլապես այս տարածքում գործում են բավական վայրի օրենքներ։ Երկրորդը, Միջանցք ճանապարհ եւ այլն, սա իրոք մանիպուլյացիա է տերմինի հետ կապված, ինչու, տեսեք, մենք նախկինում այն երկիրն էինք, որ քննարկում էինք, բացառվում էր քննարկել Հայաստանի տարածքի հետ կապված ինչ-որ խնդիր, հիմա մեր հաղթած ճակերտավոր վարչապետը ասում է, որ Հայաստանից 41 կիլոմետր օկուպացրել են, բայց շատ դուխով հայացքով, չենք խոսում Արցախի ինքնորոշման անկախության մասին, վերածվել ենք մի պետության, որը նախկինում խոսում էր Արցախի անկախության մասին, ադրբեջանցիների ոտնձգությունները պատժելու մասին, իսկ հիմա խնդրողի դերում ասում է, խնդրում ենք այդ 41 կիլոմետրից գոնե մի 2 կիլոմետր հետ գնացեք, գերի տարած զինվորներից գոնե մի 2 զինվոր հետ ուղարկեք եւ այլն, եւ այս կոնտեքստում ուրախանում ենք, կարծեմ պաշտոնյաներից չգիտեմ որ մեկն էր, բայց միտքը ընդհանրում է, որ տեսեք, Միջանցք տերմին չկա Սոչիի հայտարարության մեջ, ուրախանում են, որ տերմին այդ տեքստում չկա, բայց տերմին չկա, բայց գաղափարը կա, ինչ տարբերություն, անոնը կարող է Միջանցք չլինի, լինի Արահետ, բայց միևնույնն է, գաղափարը այն է, որ ինչպես նշեց պարոն Աբովյանը, սա հին թուրքական, այսպես ծրագիր է, թուրք-ադրբեջանական ծրագիր է, Սյունիքով ոչ թե Միջանցք ունենալ, պարոն Աբովյան, Սյունիքը ի վերջո գրավել Ադրբեջանը, զավթված Նախիջևանը, Թուրքիան, կենտրոնասիական թուրքական երկրները միացնել իրար, եւ որպես սրա ապացույց ես ասեմ, թե ինչպես է կոչվում Հայաստանը թուրքական քաղաքական ու քաղաքագիտական ընկալումներում, այդ տերմինը, թե ինչպես են նրանք անվանում Հայաստանը, շատ լավ բնորոշում է, թե ինչ է նշանակում Սյունիքը, ինչ է նշանակում Մեղրիի ճանապարհը, այդ տերմինը բարձրացանել է Թուրքիայի նախկին նախագահներից Սուլեյման Դեմիրելը, որը Հայաստանը անվանեց անիցյալ սեպ, Հայաստանը սեպ է, որը անիցյալ է եւ խրված է իրենց նպատակների, այսպես ասած, կենսական հատվածում, եւ այդ անիցյալ սեպը կարող է վերանալ միայն Սյունիքի օկուպացիայով, դա կլինի ճանապարհի միջոցով, թե
Միջանցքի է, այլ եւ վերջին դիտարկումը, տեսեք, Լաչինի եւ Մեղրիի միջև հավասարության նշան դնել, պայմանական ասած Զանգեզուրի Միջանցքի եւ Լաչինի Միջանցքի, դա ոչ մի առումով ճիշտ չէ, ինչու, որովհետեւ Լաչինի Միջանցքը նաեւ դա հումանիտար միջանցք է, որով ապահովում են Արցախում հազարավոր հայերի ապրելու շանսը, ապրելու թուրքական ցեղասպանության չենթարկվելու շանսը։ Իսկ Զանգեզուրի թվացյալ իրենց ցանկացած ցանկալի միջանցքը դա պանթյուրքիստական օկուպացիոն հետոնոր տնտեսական նպատակներ ունեցող ճանապարհ, այսինքն դնել հավասարության նույն նժարի վրա հումանիտար միջանցքը, հազարավոր մարդկանց կյանքի իրավունքի հավանականության եւ օկուպացիոն տնտեսական միջանցքը, դա կարծում եմ որևէ առումով ճիշտ չէ։ Շնորհակալություն։ Պարոն Հակոբյան, դուք ինչ կասեք այս մասով։ Գիտեք, ես կարծում եմ, որ թեկուս միմիայն բանակցային տակտիկայից ելնելով, թեկուս բանակցային ռեսուրս ունենալու նպատակահարմարությունից ելնելով, ես կարծում եմ, որ մարտավարությունը բանակցություններում պետք է փոխված լիներ, այսինքն արնվազը միայն այդ պատճառով պետք է այդ դելիմիտացիայի եւ դեմարկացիայի այդ դեմարկացիան դելիմիտացիան կապվեր ուղղակիորեն կապվեր Արցախի հնարավոր կարգավիճակի հետ, այսինքն երբ որ ասում եմ կարգավիճակ, խոսքը վերաբերում է նախ եւ առաջ ոչ թե աբստրակտ ինչ որ կարգավիճակի մասին, ինչպես նշում էիք, մշակութային ինքնավարության մասին կամ այլ ինչ որ կարգավիճակի մասին, այլ ինքնորոշման իրավունքի հետ։ Այսինքն ես կարծում եմ Հայաստանի, մենք խոսում էինք քիչ առաջ, ինչ մարտավարություն կարելի է ընտրել, որպեսի փորձել իրավիճակում որևէ բեկում մտցնել, պարզ է, որ երբ խնդիրը գնում է պարտությունից հետո բանակցություն վարելու մասին, այն էլ երբ քեզ պարտադրում են իրականությունում զբաղվել արդեն իսկ դելիմիտացիայով, դեմարկացիայով, որի վերջնական նպատակը սահմանների փոխադարձ ճանաչումն է, ընդ որում այդ պարագայում էլ Ադրբեջանը հստակ պայման է դնում, խոսքը վերաբերում է նաև Արցախի ճանաչման մասին, որպես Ադրբեջանի անկախտելի մաս, ապա նման պայմաններում բնականաբար Հայաստանը միակ ռեսուրսը դա բանակցային ռեսուրսն է եւ ինչ որտեղ փորձել նախապայմաններ դնել։ Դներեք ինչպես դելիմիտացիա եւ դեմարկացիա։ Հիմա այստեղ ինչպեսի հարցը չէ, այստեղ նախ եւ առաջ բանակցողի հարցն է, այսինքն այս պայմաններում, այս պայմաններում, երբ խոսքը գնում էր դերևս անցյալ տարի նոյեմբերին, երբ հարց էր բարձրացվում, որ անապաղ պետք է փոխվի բանակցողը, հենց դրա համար էլ այդ հարցը դրվում էր, որպեսի բանակցողը, որը որ ունի որոշակի պարտավորություններ եւ գրավոր, եւ հետո ինչպես պարզվեց եւ հաստատվեց, այն ժամանակ էլ էին ասում կամ բանավորը, այսպես ասենք, պայմանավորվածություններ, ինքը ըստ էության խաղից դուրս գա եւ գա նոր բանակցող, որը որ փորձի ինչ որ տեղ զրոյից սկսի, ինչ որ տեղ, այսպես ասենք, այդ բերը չունի նա։ Գիտեք, արդեն այդ զրոյից սկսելը, զրոյական կետերը արդեն այնքան են այստեղ, այո, որ իրականում աստվածքով հենց մարդիկ սկսեն Հայաստանի շահերից դուրս գալ, ոչ թե թվեր զրոյից։ Հենց դա է խնդիրը, այսինքն։ Բայց պարոն Հակոբյան, կներեք, այստեղ պիտի իսկապես ընդհատենք ձեզ, այսինքն եթե անձը փոխարինվի, ամեն ինչ նորմալ կլինի, հայկական օրակարգը առաջ կգա եւ մենք կկարողանանք զրոյական կետից սկսել, մոռանալով որ 1 տարի առաջ պարտություն են կրել, մոռանալով որ 41 կիլոմետր առաջ են եկել, մոռանալով որ ունեն գերիների հարց, որ այսօր ոչ մի կերպ մինչ այսօր չի լուծվում, այս ամենը միանգամից կլուծվի։ Միանգամից չի լուծվի, բայց ընդհանուր առմամբ բանակցային մարտավարությունը կարող է փոխվել։ Կարող է փոխվել։ Այո, պարտավոր է փոխվել, այսինքն բանակցողի փոփոխությունը պայմանավորված է հենց այդ նպատակով, որովհետև նոր բանակցողը ինքը որևէ բանակցող, երբ որ ասում եմ, խոսքը գնում է իշխանափոխության մասին, իհարկե ոչ թե ֆիգուրի փոփոխման մասին։ Եվ ես կարծում եմ, որ առնվազն կարելի է փորձել բանակցային այս քաղաքականությունը փոխել եւ, այսպես ասենք, որոշ չափով իրար կապել այս երկու խնդիրը։
Ինչ վերաբերում է դելիմիտացիայի եւ դեմարկացիայի խնդրին, որի մասին հիմա շատ է խոսվում եւ որը որ եթե ռեալ խոսանք, ապա փաստացի արդեն իրականացված է, որոշ շրջաններում անկախ նրանից կստորագրվի այդ փաստաթուղթը, թե չի ստորագրվի, պարզ է դա ստորագրվելու է, շատ շուտով ստորագրվելու է, անկախ նրանից դա կստորագրվի, թե չի ստորագրվի, որոշ հատվածներում ըստ էության առանց դելիմիտացիայի դեմարկացիա է տեղի ունեցել։ Խոսքը վերաբերում է հենց առաջի հերթին Գորիս, Կապան շրջանին ճակատամարտ։ Դա ինչ-ի՞ անվանենք իրերը իր անունով, սա դեմարկացիա չի, դելիմիտացիա, դա օկուպացիա է, որը փորձում են դեմարկացիա, դելիմիտացիա փոխակերպված ներքո լեգիտիմացնել։ Այսինքն դելիմիտացիա չի եղել ընդհանուրաբար, բայց դե փաստացի, այն ինչին կարող էր հասնել Ադրբեջանը այդ բանակցությունների արդյունքում, դելիմիտացիայի արդյունքում նախ եւ առաջ, որը հետո պետք է գետնի վրա դեմարկացիայի տեսքով իրականացվել, ըստ էության այդ ամեն ինչը Նիկոլ Փաշինյանը, այսպես ասենք, ինքը իր բերանով հայտարարել է, որ դա սովետական Ադրբեջանի տարածքն է եւ որևէ եւ այո, հիշում եք, ադրբեջանական անուններով կոչելով այնտեղ այդ շրջանները եւ ըստ էության այդ առանց դելիմիտացիայի դեմարկացիայի փաստի հետ մենք գործում ենք եւ երկրորդ ճանապարհը, որով այդ դեմարկացիան փաստացի Ադրբեջանը փորձում է անել, դա այն էր, ինչ տեղի ունեցավ այն մեկօրյա պատերազմի ընթացքում, երբ փաստացի իրենք վերցնում էին այն բարձունքները եւ այն, այսպես ասեմ, տարածքները, որը որ հետագայում իրենք հույս ունեն, որ դեմարկացիայի արդյունքում հենց փաստացի իրենցն է լինելու։ Կամ ստրատեգիկ կետերը, որոնք վերահսկում են Հայաստանի Հանրապետության կարևորագույն լոգիստիկ հանգույցները։ Իհարկե, այստեղ շատ կարևոր է, այստեղ գնում է ակնհայտ նոր պատերազմի նախապատրաստում։ Եկեք, ինչպես պարոն Բաղդասարյան ասեք, անվանենք իրերը իր անունով։ Ադրբեջանը, Թուրքիան պատրաստում նոր պատերազմ։ Պարոն, այդ ձեզ էլ լսենք այս հարցում, պարոն Բաղդասարյան, փաստորեն ստացվում է մի իրավիճակ, որ քանի դեռ չի եղել իշխանափոխություն, մենք իսկապես դատապարտված ենք անհաջողության, հայոց պետականությունը, այսպես ասենք, պահպանելու շանսերը շատ քիչ են, մենք կարծում եմ նորություն չի, չէ՞, որ Ադրբեջանը մշտապես տարել է սողացող օկուպացիայի քաղաքականություն, մենք ծանոթացել ենք ձեր բոլոր հոդվածների հետ, գիտենք, որ մատնանշել եք բազմաթիվ անգամներ այդ մասին, ինչ անել, որ ինչպես խորհրդային տարիներին է կարողացել, հա, այսպես ասենք, չզոքացվի այդ նկարտումները, այսօր էլ անենք այնպես, որպեսզի ի վերջո Թուրքիայի երազանքը իրականություն չդառնա։ Խնդիրը Թուրքիայի երազանքը չի։ Մենք պիտի պատրաստվենք նոր պատերազմի, բոլոր տեսակի սեթևիտակները մի կողմ դնելով։ Դա ենթադրում է մի քանի կետ։ Առաջին, ունենալ հզոր բանակ, երկրորդ, ունենալ ադեկվատ իշխանություններ, որոնք դրսում կաշխատեն, որպեսզի մենք ունենանք նաև հնարավոր դաշնակիցներ։ Այսինքն, այդ բոլոր քայլերը, որ սովորաբար արվում են, պիտի արվեն, առանց հույս ունենալու, որ Բրյուսելում ինչ-որ հարց է լուծվելու, որ բրիտանական նավերը բարձրանալու են, հա, հայկական լեռներ կամ հապ կգալու է մեզ օգնի, չկա այդպիսի բան։ Եվ չի լինելու այդպիսի բան։ Մենք, ես ինչի՞ ասում ուժնեցնում իրավունքի մասին։ Այդ տեսեք, դուք ասում եք բոլորդ, ասում եք, դե իհարկե ուժնեցնում իրավունք։ Այո, ուժնեցնում իրավունք։ Դե հիմա Թուրքիան ու Ադրբեջանը մեզանից ուժեղ գտնվեցին։ Այսինքն, նրան ինչու ենք նրանց իրավունքի դեմ պայքարում։ Ուրեմն այդպես չի, չէ՞։ Ուրեմն կան միջազգային նորմեր։ Մենք կորցրել ենք մեր ուժը, այդ ասեմ։ Մենք միշտ էլ թույլ ենք եղել։ Մենք համարել ենք, որ ուժեղ ենք, որտեղ կարծում ենք, թե մեր հակառակորդը Ադրբեջանն է, եւ նրանցից իսկապես ուժեղ ենք։ Բայց մենք Ադրբեջանին չէ, որ պարտվեցինք։ Թուրքիան եղել, ուղղակի մենք այնքան ուժեղ ենք, որ Թուրքիայի ակտիվությունը կարողանում ենք զսպել նաեւ դիվանագիտական։ Մենք չենք կարողանում զսպել։ Թուրքիան Նույն Թուրքիան 93-ին էլ էր ուզում հարձակվել մեզ վրա, 92-ին, բայց չհարձակվեց, որովհետև վախեցավ մեզանից, թե որովհետև վախեցավ։ Մենք կարողացանք բալանսավորել մեր դիվանագիտության, մեր դաշնակցային հարաբերությունները։ Ես էլ այդ մասին եմ ասում։ Ուժը նաև դրա մեջ է, ոչ թե այն բանը, որ ուրեմն պիտի ունենալ ուժեղ բանակ, նորմալ գործուն դաշնակիցներ, այսինքն այնքան խելք ունեցող իշխանություններ, որ այդ բաղադրիչները հասկանան եւ անեն։ Մենք հիմա էլ պիտի սահանենք, որովհետեւ մարտահրավերները ավելի բարդացել են, Հայաստանը ավելի թուլացել է, հակառակորդը ավելի լկտիացել է։ Մենք այլ պատրանքներ պիտի չունենանք։ Եվ ինչի՞ եմ ես, տեսեք, ասում եք բանակցային տակտիկան փոխելու մասին, չէ՞։ Ես ասում եմ, մենք պիտի կարողանանք տարանջատել
հայ-ադրբեջանական սահմանազատման աշխատանքները Արցախի քնդրից։ Ադրբեջանին սահմանազատում, սահմանագծում պետք չի։ Միակ շահը, որ նրանք կարող են ունենալ դրանից, այն է, որ կարծում են, որ դրանից հետո Արցախի հարցը կփակվի։ Այսինքն իրենք են այդ երկու հարցերը փոխկապակցում իրար հետ։ Սահմանազատում, սահմանագծում իրենք են ասում, ինչը կնշանակի, որ Ղարաբաղի մասին մոռացեք վերջ։ Մենք պիտի դա տարանջատենք եւ ոչ թե փոխկապակցենք դա միմյանց հետ։ Սա շատ պարզ է, չէ՞։ Ակնհայտ բաներ են, այսինքն, բայց դա մարտավարություն է, միևնույն է, իրենց թիրախը Սյունիքն է։ Ընդ որում ճանապարհները չէ, ճանապարհները իրենց պետք չեն։ Իրենք այդ ճանապարհները ունեն։ Եվ ընդ որում են, այդ մասին նոր չի, որ իմանում են։ Իրանի ճանապարհով դեպի Նախիր, իրենց ճանապարհները պետք չեն, իրենց տարածք է պետք։ Ճանապարհները մեզ են պետք։ Համենայնդեպս տեսանելի ապագայում ադրբեջանական ճանապարհները Հայաստանի համար չեն բացվելու։ Միանշանակ, համաձայն եմ։ Դա պատրանք է, որ մենք քիչ ադրբեջանի տարածքով բեռներ տեղափոխենք Ռուսաստան, մոռացեք այդ մասին տեսանելի ապագայում։ Չկա այդպիսի բան։ Շատ բարի, պարոն Բաղդասարյան։ Խնդրեմ, պարոն Հոգիկյան։ Մեծ մասամբ համամիտ եմ պարոն Բաղդասարյանի հետ, բացի դրանից նաև վստահ եմ, որ առաջիկա տարիներին մենք անպայման նոր պատերազմի առաջ ենք կանգնելու, բայց որքան էլ մենք փախչենք դրանից, չուզենանք, ինչքան էլ խաղաղություն քարոզենք Ադրբեջանի հետ, առաջիկա առավելագույնը 4 տարի հետո, 3-ից 4 տարի հետո Ադրբեջանը եւ Թուրքիան նորից հարցակվելու են։ Մեր բոլորիս նշած Սյունիքի համար։ Եվ այո, համամիտ եմ, որ նրանց ճանապարհը չի առաջին հերթին պետք, նրանց պետք է Սյունիք Արցախով։ Եվ սա տնտեսություն է, սա փող է, սա բիզնես է։ Մենք չպիտի ատարանջատենք տնտեսությունը, համաշխարհային բիզնեսը քաղաքականությունից։ Ի վերջո քաղաքականությունը աճում է, դուրս է գալիս բիզնեսի միջից։ Մենք պիտի կարողանանք, նախ եւ առաջ հարցնում եք, որոնք պետք է լինեն մեր քայլերը։ Նախ եւ առաջ ազատվել այն իշխանությունից, որը ունակ չէ կառավարել Հայաստանի Հանրապետությունը, ունակ չէ պահել Արցախը։ Պետք է ունենանք այնպիսի իշխանություն, որը շատ արագ սկսի, ինչպես դուք նշեցիք, իմ գործընկերները, եւ դիվանագիտական, եւ ռազմական առումով Հայաստանը պատրաստել պատերազմի։ Չուզենք, փախչենք, ինչքան էլ մեկ է, այդ շունը չոքելու է, այդ ուխտը չոքելու է մեր դուռը։ Հիմա պետք է պատրաստվել։ Ինչու պատրաստվել։ Ի վերջո կարելի է ինչ-որ բան զիջել եւ նոր պատերազմ չլինի։ Պետք, եթե չես ուզում պատերազմ, պիտի զիջես ոչ միայն Արցախից այն, ինչ մնացել է, այլեւ Սյունիքը ամբողջությամբ։ Իսկ հետագայի առումով, տեսեք, ընդամենը մեկ նախադասությամբ ասեմ, Ադրբեջանը ձգտում է տիրանալ մեր բոլոր հանքահումքային ռեսուրսներին, մեր ջրային ռեսուրսներին, մեր ջրային պաշարներին։ Տներեք մեր մայրաքաղաքին։ Մայրաքաղաքը էական չի։ Այստեղ խնդիրը հանքահումքային ռեսուրսներն են։ Չէ, հասկանալի է, ես պարզապես որ մենք ավելի պարզ լինենք մեր հեռուստադիտողի համար։ Ադրբեջանի պետական, չգիտեմ, ազգային, ցեղային, ինչպես ուզում եք անվանեք, կոնցեպտի մեջ գոյությունի շատ կարևոր մի դրույթ։ Կներեք, որ ընդհատեցի։ Որ Հայաստանի Հանրապետության, Հայաստանի Հանրապետության ձեր տունը, ձեր փողոցը, ձեր քաղաքը, ձեր գյուղը դա ադրբեջանական ըստ իրենց, ինչպես իրենք են ասում, ադրբեջանական պատմական հողերը։ Դուք հասկանում եք ինչ է կատարվում։ Կներեք, ես ավելացնելու ոչինչ չունեմ, պարզապես պետք է այսպես խորը նիրհից դուրս գալ եւ փախչելու, արտագաղթելու կամ չգիտեմ, գլուխը ջայլամի նման ավազի մեջ թաքցնելու փոխարեն պետք է պատրաստվել պատերազմի։ Մյուս կողմից պարոն Հոգիկյան ընդամենը 3 անվտանգության խորհրդի քարտուղարը հայտարարեց, որ փոխվարչապետերի մակարդակով համաձայնության գալ հնարավոր չի եղել։ Մի քանի ժամ հետո Կարմիր շուկայի տարածքում հնչեցին կրակոցներ։ Այս մասին եւս կարծում եմ պատրաստվելուն զուգահեռ պետք է այսպես հիշենք, մշտապես եւ նաեւ քայլեր անենք, որպեսզի նշանակ հարցակվելու են ոչ միայն Արցախի մեզ մնացած տարածքի վրա, իրենք հարցակվելու են Վարդենիսի վրա, հարցակվելու են Տավուշի մարզի վրա, այսինքն միայն նաեւ Սյունիքը չի լինելու իրենց թիրախում։ Պետք է այդ ամեն ինչը շատ լավ գիտակցել։ Իրենք թուրքերը ընդհանրապես լինելով երիտասարդ ժողովուրդ, որպես այդպեսին, մենք ծերացած ենք, մենք հոգնած ենք որպես ազգ, էթնոս։ Իրենք երիտասարդ եւ ամբիցիոզ են։ Իրենք ավելի հեռուն են նայում, քան մենք։ Պետք է խոստովանել, ինչպես պարոն Բաղդասարյանը նշեց, պետք է խոստովանել այն, ինչ կա։ Իրենք ավելի հեռատես են, քան մենք։ Հիմա ավելի լավ չէ՞ որ մենք էլ լինենք հեռատես եւ հասկանալ, սառը դատողությամբ հասկանալ, ինչ է մեզ սպասում, որպեսզի դրան գնանք։ Շնորհակալություն, հարգելի հյուրեր։
շատ կարևոր քննարկում էր։ Գիտեք, այս քննարկումը բերեց շատ մի կարևոր եզրահանգում։ Դու կարող ես հայտարարել խաղաղության դարաշրջանի բացում, որ իրականում ըստ էության փակում է Հայաստանի Հանրապետության ապագան, հա՞։ Շատ ցենց մի տարօրինակ իրավիճակ է։ Դու կարող ես քարոզել, որ գնաս Վաղեմի թշնամու հետ բարեկամանաս, չգիտեմ ինչ, այն պարագայում, որ Վաղեմի թշնամին չի ուզում քու հետ բարեկամանա։ Ինքը անում է ամեն ինչ, ինքը բաց քեզ ասում է, որ չի ուզում քու հետ գնա խաղաղության։ Ինքը խնդիր ունի միավորվի եւ միավորվի քո արյան գնով։ Ստե շատ կարևոր է ընդգծել։ Եվ դրա այդ մեկտեղ պետք է հասկանալ միայն մի բան։ Մենք շատ ենք սիրում մեղադրել բոլորին շուրջ, ռուսներին, իրանցիներին, չգիտեմ, եվրոպացիներին, դե շատ ասենց ռուսներին ենք մեղադրում, հա այս վերջերս։ Մեր դաշնակցին, բայց դրա այդ մեկտեղ եկեք հիշենք միայն մի բան։ Եթե դու հրաժարվում ես պայքարել քո հայրենիքի համար, եթե դու հրաժարվում ես, կներեք, կռիվ տաս քու հողի, քու սրբությունների համար, ապա ոչ մի դաշնակից, նույնիսկ ամենամտերիմ դաշնակիցը, չի գա քու տեղը, քո տան, քո ընտանիքի, քո երկրի պատիվը պահի։ Սիրելի հեռուստադիտողներ, ցավոք, սրտի այո փորձագետների հնչեցրած կարծիքները այնքան էլ լավատեսական չեն, բայց մեկ բան հստակ է, որ ինչպես պարոն Աբովյանը ասաց, եթե մենք կամք ունենք պահպանելու մեր ինքնությունը, մեր տարածքները, որը ճանաչված է միջազգայինորեն, մեր սուվերեն տարածքը, ապա մենք կունենանք հաջողություններ։ Ինչպես փորձագետները ասացին, այո, պետք է պատրաստվել, պետք է պատրաստվել ոչ միայն խոսքով, այլ նաև գործով։ Դելիմիտացիան եւ դեմարկացիան դեռ երկար, ինչպես ժողովուրդն է ասում, երկար ջուր է տանելու, ջուր է ծեծելու, բայց մենք պետք է սրա հետ մեկտեղ անենք գործեր, որպեսզի կարողանանք հետագայում մեր արժանապատվությունը վերականգնենք։ Ցավոք, այսօրվա թեման վերջին անգամ չի, որ քննարկում ենք, վստահ եմ, որ կրկին քննարկումներ կլինեն։ Դրա հետ մեկտեղ թույլ տվեք լավ նոտայով ավարտել այսօրվա հաղորդումը, հույս ունենանք, որ թող հրաշք կատարվի եւ հաջորդ մեր քննարկումը գոնե ինչ-որ հայանպաստ պոզիտիվ, գոնե ինչ-որ նշույլ ունենա։ Իսկ այսօր ով է ճիշտ։ Որոշում եք դուք, կհանդիպենք հաջորդ ուրբաթ։